Ես Հակոբ Նամավաքյան, ներկայացնում եմ ՓՄԶ ասոցիացիան, ինչպես տեսնում եք, շատ հետաքրքիր խոսնակներով ենք հավաքված. Նախ ողջունեմ համաժողովի բոլոր ներկաներին, շատ կարճընդհանրում եմ անդրադարձանեմ, երբ որ տարիներ առաջ Արեգի հետ Թաթևոսյան, բոլորդ երևի, ովքեր լսել են սոցիալական ձեռնարկատիրություն, կողքը սենց Արեգի պատկերը գալիս է, այդ արտահայտությունը, ու հա տենց, ոնց որ Արեգը կա, ու առաջին հենց քննարկմանը, որ ասեց սոցիալական ձեռնարկատիրություն, ասի դա ինչ է, հա, ելնելով երևի մի քիչ մասնագիտական անցյալից և առօրյայից, հա, ու ցավոքսրտի հենց այսօր էլի բացման խոսքում իմ գործընկերները նշեցին, որ այս պահին չունենք փաստաթուղթ, որտեղ արձանագրված է, թե դա ինչ է։ Եվ շատ լավ է, որ հաջորդ պանելը հենց մասնագիտական դրա մասին է լինելու խոսքը։ Ես հիմա սիրով ուզում եմ խնդրեմ իմ գործընկերներին, խոսնակներին կարճ խոսեն այն մասին, թե ինչ են անում նրանց կառույցները և նրանց այսպես ուղղվածությունը հենց սոցիալական ձեռնարկատիրության զարգացման տեսանկյունից։ Եվ խնդրեմ առաջինը պարոն Տաշկովին, ճիշտ է, ասում եմ, չենք կարող թերագնահատել Եվրոպական Միության աջակցությունը այս ոլորտում և ոչ միայն այս քաղ հասարակության զարգացման ոլորտում տրված մինչ այժմ, և հենց այսօրվա համաժողովը ևս վկայում է այդ մասին, որ իրականացվում է ԵՄ ֆինանսավորման կառուցվական և խոսության հանձնառության ծրագրի շրջանակներում, բայց շատ հետաքրքիր կլինի պարոն Տաշկովից լսել մոտ ապագայում սպասվելիք ուղղությունները հենց սոցիալական ձեռնարկատիրության զարգացման տեսանկյունից։ Խնդրեմ, պարոն Տաշկով։ Thanks a lot, Jakob. I'm not going to dwell too much on the definition on social entrepreneurship because I think there are much people who are much better placed than me to do that. Սոցիալ սահմանման վրա չեմ կենտրոնանա, քանի որ այստեղ կան անձին, ովքեր դրա մասին ավելի լավ կկարողանան խոսել։ Obviously, what we care at the EU delegation here when we talk about social entrepreneurship is about this twofold mission. Երբ որ սոցիալական ձեռնարկատիրության մասին խոսում ենք ԵՄ պատվիրակությունում, մեզ հետաքրքրում է իր այդ երկակի առաքելությունը։ So we are talking about mission-driven enterprises. Եվ խոսում ենք առաքելության, իրենց առաքելությունը իրականություն դարձնել փորձող ձեռնարկությունների մասին։ Be it social, environmental, community mission. Դրանք կարող են լինել բնապահպանական առաքելություններ, համայնքային առաքելություններ, սոցիալական առաքելություններ եւ այլն։ And we're talking about businesses. Եվ մենք խոսում ենք բիզնեսների մասին։ So I am myself covering private sector development at the delegation. The EU delegation. Անձամբ ես ԵՄ պատվիրակությունում մասնավոր սեկտորի զարգացմամբ եմ զբաղվում։ So you will hear from me more on the business side that what we want to see is thriving businesses here, of course with a pronounced focus on their mission. Եվ երբ որ ես խոսելիս կլինեմ, ավելի շատ բիզնեսի վրա շեշտը կլինի, բիզնեսների զարգացման եւ ծաղկման մասին կուզեմ խոսել։ Right, and we look at overall, I think, not only, especially on social enterprises, we are looking at their potential to bring inclusive growth, sustainable growth, and smart growth. Եվ սոցիալական ձեռնարկատիրությունների մասին խոսելով, ուզում եմ կարևորել, որ դրանք պետք է բերեն ներառական զարգացում աճ, ինչպես նաև սոցիալական աճ եւ բնապահպան եւ smart աճ եւ կենսակայուն աճ։ And I think you as entrepreneurs better know what that means. On inclusive growth, we have a very good example. One of the flagship projects that we have is in Gyumri, the Aregag Bakery. Եվ ներառական ծրագրեր, ինչպես նաև բնապահպանական ծրագրեր ասելով, դուք գիտեք, որպես ոլորտի առաջամարտիկներ լինելով, դուք գիտեք, ինչի մասին եմ ես խոսում։ Շատ լավ օրինակ ունենք կայացած սոցիալական ձեռնարկության, որը ներառականության ոլորտում է աշխատում, Արեգակ Bakery in Gyumri-ից։ When we talk about smart growth, obviously here we can talk about the interface between social enterprises and technology, so there are a lot of tech startups which have which are mission driven as well. Ինչպես նաև կան բազմաթիվ տեխնոլոգիական ստարտափեր, որոնք նույնպես այդպիսի առաքելություններ ունեն. And on sustainable growth, I think many of you care about the environment,
And there are a number of projects that we do support. We have supported through, for example, CODESE on plastic recycling. Եվ շրջակա միջավայրի վրա կենտրոնացող ծրագրերին անդրադառնալով նշեմ, որ դրանք նույնպես շատ են, մենք նույնպես օրինակ աղբի վերամշակման, պլաստիկի վերամշակման ոլորտում աշխատող մի ծրագրի օժանդակել ենք. Maybe I will stop here and then I can provide a bit more information on where we stand, what we have done so far. As you know, the EU delegation has been, I think, the main driving force behind social entrepreneurship here in the country. And as I said, we continue and we plan to continue supporting social entrepreneurs. Թերևս այսքանը հիմա, հետո գուցե ինչ-որ բաներ ունենամ ավելացնելու Եվրամիության պատվիրակության դիրքորոշման վերաբերյալ, որովհետև այն կառույցներից է, որը շատ է օժանդակել սոցիալական ձեռնարկատիրության զարգացմանը Հայաստանում և շարունակելու է դա անել նաև ապագայում։